Ողջույն, ձեզ հետ Աննան է եւ Խոհանոց AM-ի եթերում այսօր պատրաստելու ենք հատապտուղներով թխվածք։ Հատապտուղներից այսօր ընտրել ենք մենք ազնվամորին, բայց դա էական չէ, որովհետեւ փոխարենը կարող եք օգտագործել ցանկացած հատապտուղ, որը ունեք ձեռքի տակ, որը սիրում եք, նույնիսկ կարող եք հատապտուղների միքս օգտագործել, օրինակ ելակ, մորի, ազնվամորի, մոշ։ Եվ այսպես հիմա պետք է ներկայացնեմ, ինչ է մեզ հարկավոր այսօրվա թխվածքը պատրաստելու համար։ Այսօր օգտագործելու ենք ազնվամորի մոտ 0.5 կիլոգրամ, 3 հատ ձու, 2 բաժակ ալյուր, 1 բաժակ շաքարավազ, 1 բաժակ թթվասեր, լիմոն 1 հատ, կարակ 150 գրամ, աղ, մի փոքր վանիլին և 1 թեյի գդալ սոդա։ Եվ այսպես սկսում ենք պատրաստել մեր թխվածքը, բայց մինչ այդ մի խորհուրդ ձեզ, բաժանորդագրվեք YouTube-յան մեր ալիքին, սեղմեք զանգակը, որպեսզի տեղեկացված լինեք մեր տեսանյութերի մասին և լայքեք այս տեսանյութը և մեր մյուս բոլոր տեսանյութները, իսկ մեր տեսանյութները շատ հետաքրքիր են, դա ձեզ վստահեցնում եմ։ Եվ այսպես սկսում ենք թխել մեր թխվածքը և ասեմ, թե ինչու եմ հատկապես այսօր ընտրել ձեզ համար այս բաղադրատոմսը, որովհետև բաղադրատոմսը շատ, շատ հեշտ է, այսինքն եթե կան բաղադրատոմսեր, որոնց ընթացքում մենք օգտագործում ենք հատուկ տեխնիկաներ, հատուկ տեխնոլոգիաներ, պետք է հերթականությունը խիստ պահպանենք, այս բաղադրատոմսի մեջ դա չկա, կարող եք բոլոր բաղադրիչները միանգամից լցնել ամանի մեջ, որովից է տարայի մեջ, միքսերով այս ամենը հարել և վստահեցնում են, որ անպայման չկա այդպիսի մարդ, ում մոտ այդ թխվածքը կարող է չստացվի։ Եվ այսպես, ինչից ենք սկսում, միքսերի ամանի մեջ, միքսերի տարայի մեջ, կոտրում ենք ձուն, նորից եմ ասում, սա ես պատրաստում եմ այս հերթականությամբ, բայց հերթականությունը կապ չունի, ձվի վրա ավելացնում եմ շաքարավազը, կավելացնեմ թթվասերը, ինչպես տեսնում եք ամեն ինչ կատարվում է շատ արագ, շատ հեշտ, ոչ մի բարդ բան չկա, նույնիսկ ասեմ, որ ժամանակի առումով էլ ժամանակատար չէ այս թխվածքը։ Ավելացնում եմ կարակը, որը ես նախապես հանել եմ սառնարանից, այսինքն կարակը փափուկ է, հաջորդը ավելացնելու եմ կիտրոն։ Այս բաղադրատոմսի մեջ ես օգտագործելու եմ և կիտրոնի կեղևը և հյութը։ Սովորաբար երբ որ պատրաստում ենք բիսկվիտ կամ որևիցե թխվածք ենք թխում, որի բաղադրիչների մեջ կա սոդա, սովորաբար ավելացնում ենք սոդան, մարում ենք քացախով։ Ճիշտ ասած, ես այդքան էլ չեմ սիրում այդ տարբերակը, որովհետև ամեն դեպքում ես քացախի համը զգում եմ թխվածքի մեջ, իսկ թխվածքի մեջ քացախի համ զգալը սավուճ աղցան է, ինչ որ ճաշատեսակ է, թխվածքի մեջ քացախի համ զգալը այդքան էլ ինձ դուր չի գալիս, դրա համար ես օգտագործում եմ կիտրոն։ Այս բաղադրատոմսի մեջ, ինչպես ասացի, օգտագործում եմ և կիտրոնի կեղևը, և քացախի փոխարեն, այսինքն սոդան մարում եմ կիտրոնի հյութով։ Հիմա վերցնում եմ մանր քերիչ և սկսում եմ քերել կիտրոնը, ընթացքում այնպես ենք անում, որ քերվի միայն դեղին մասը, որովհետև սպիտակ մասը կիտրոնի, որը դեղին շերտի տակ է, դառնություն է տալիս, իսկ դա մեզ բացարձակ պետք չէ, և հետո ասեմ այսպիսի մի բան, որ կիտրոնը հիանալի համադրվում է ցանկացած տեսակի հատապտուղների հետ, նույնիսկ եթե պատրաստեք այս թխվածքը ելակով, խորհուրդ եմ տալիս անպայման կիտրոնի փոխարեն օգտագործեք լայմ, շատ համեղ է լինում, իսկ ինչ վերաբերվում է կիտրոնին, բոլորս է գիտենք, որ շատ-շատերը կիտրոնը նույնիսկ օգտագործում են որպես դեղամիջոց, որովհետև բոլորս էլ գիտենք, որ կիտրոնը շատ հարուստ է վիտամին C-ով, իսկ եթե ավելի շատ տեղեկություն եք ուզում իմանալ կիտրոնի մասին և շատ մթերքների մասին և բաղադրիչների մասին, կարող եք այդ տեղեկությունները գտնել Խոհանոց AM կայքում։ Մի հատ կիտրոնի կեղևը մեզ հարկավոր, որը ես քերեցի, մանր քերեցի, և արդեն զգում ենք մենք բոլորս այս խոհանոցում կիտրոնի բույրը,
Երևա ավելացնում եմ խմորի բաղադրիչների վրա, որոնք արդեն միքսերի տարայի մեջ են, եւ հիմա պետք է ինձ հյութը։ Օգտագործել եմ կես հատ հյութ, որպեսզի շատ հյութ կարողանանք քամել կիտրոնի միջից։ Սեղմում ենք, տրորում ենք, չգիտեմ ոնց են ասում, գլորում ենք։ Հիմա կտրում ենք կիտրոնը եւ պետք է քամենք սոդայի վրա։ Ընթացքում տեսնում ենք, եթե կորիզներ կան, իհարկե հեղացնում ենք կորիզները, որպեսզի հետո խմորի միջից չհանենք, այսպես ավելի հեշտ է։ Ավելացնում եմ սոդայի վրա եւ միանգամից տեսնում ենք, որ քիմիական ռեակցիան արդեն գնաց, սոդան արդեն սկսեց պղպջակներ տալ, փրփրել, ահա, մի փոքր էլ ավելացնենք, վերջ, սոդան արդեն խմորի մեջ է, որքան էլ մենք աշխատեցինք կորիզ չգնա, բայց երկու հատ կորիզ գնաց, որ ես հիմա կհանեմ, ահա, հիմա, ավելացնում ենք խմորի մեջ վանիլինը եւ անպայման, չնայած որ պատրաստում ենք քաղցրավենիք, պատրաստում ենք դիսերտ, անպայման պետք է ավելացնենք մի փոքր մեծ պտղունց աղ, որպեսզի մեր թաղը թխվածքի բաղադրիչները, քաղցր բաղադրիչները ավելի ընդգծված լինեն։ Միացնում եմ միքսերը եւ այս ամենը հարում եմ երևի 1 րոպե, ոչ ավել։ Վերջ, մի փոքր հարելուց հետո ավելացնում եմ խմորի մեջ ալյուրը եւ երբ որ ավելացնում եմ ալյուրը, հարում եմ ցածր արագության վրա։ Մի փոքր այսպես խառնենք, որպեսզի մեր խոհանոցը եւ մենք չալյուրոտվենք, ալյուրը չթռնի այս ու այն կողմ, եւ միացնում ենք։ Վերջ, ընդամենը մի քանի րոպե, մեր խմորը արդեն պատրաստ է եւ կարող ենք հիմա խմորը տեղափոխել ֆորմայի մեջ, որի մեջ թխելու ենք թխվածքը եւ սկսենք թխել։ Ինչ վերաբերվում է թե ինչպես պետք է նախապատրաստել կաղապարը, որի մեջ թխում ենք, ասեմ, որ շատ սովորական ձևով, ինձ թվում է բոլորն էլ շատ անգամներ են արել, ուրեմն կաղապարի մեջ կարաք ենք քսում եւ վրան մի փոքր ալյուր ենք ցանում, այսքանը։ Հիմա խմորը լցնում ենք կաղապարի մեջ։ Ամբողջ խմորը արդեն կաղապարի մեջ է։ Հիմա պետք է մի փոքր հարթեցնենք։ Հարթեցնում ենք ընդամենը այսպես, շրջում ենք կաղապարը։ Կարող ենք խփել սեղանին։ Եվ վերջ, հիմա պետք է խմորի վրա շարենք ազնվամորին։ Այստեղ կանոն չկա, ոնց ուզում եք, կարող եք իրար մոտ շարել, կարող եք իրարից մի փոքր հեռու շարել, բայց մի նրբություն կա, պետք է ազնվամորին կամ այն հատապտուղը, որը դուք եք օգտագործում, թաց չլինի, այնպես որ պետք է լվանալուց հետո լավ չորացնել, որպեսզի ավելորդ խոնավություն չգնա խմորի մեջ։ Եվ ես կարծում եմ, որ բնությունը մեզ շատ հրաշալի միջոցներ է տվել պրոֆիլակտիկ նպատակներով ընդունելու համար, այսինքն տվյալ դեպքում ազնվամորին, որը շատ հարուստ է վիտամին C-ով, իսկ եթե ձեզ հետաքրքրում է, ավելի լայն տեղեկություններ են հետաքրքրում, ավելի ծավալուն ազնվամորու մասին, կարող եք այցելել Խոհանոց AM կայքը, որտեղ մանրամասն բացատրված է այս կամ այն բաղադրիչի, մրգի կամ հատապտղի օգտակար հատկությունները։ Հատապտուղները արդեն ես շարեցի թխվածքի վրա, արդեն գեղեցիկ է ստացվել եւ հիմա ինչ եմ ուզում ես անել։ Ես այս թխվածքը մատուցելիս չեմ ուզում վրան ավելացնել շաքարի փոշի,
ինչ եմ ուզում անել, ուզում եմ կեղև ստանամ թխվածքի վրա, խրթխրթան կեղև, իսկ դա կարող ենք ստանալ շաքարավազի միջոցով, վերջում թխվածքի վրա շաքարավազ ենք ցանում. Ջեռոցում շաքարավազը կհալվի, կարամել կդառնա և խրթխրթան թխվածք կունենանք փափուկ միջուկով և խրթխրթան կեղևով։ Արդեն գեղեցիկ է մեր թխվածքը, նույնիսկ շատ գեղեցիկ է։ Մի փոքր էլ շաքարավազ և վերջ, հիմա կարող ենք թխվածքը տեղափոխել ջեռոց, որը մենք նախապես տակացրել ենք 180 աստիճան և թխելու ենք 40-ից 45 րոպե, որից հետո կարող ենք թխվածքը մի փոքր սառեցնել, եթե համբերություն ունենանք, եթե դիմանանք, մի փոքր սառեցնել, կտրատել և մատուցել։ Եվ այսպես անցել է 40 րոպե և ասեմ, որ մեր խոհանոցում անկրկնելի բույր է, բայց ամեն դեպքում մենք զսպեցինք, թողեցինք, որպեսզի մեր թխվածքը մի փոքր սառի, որից հետո նոր կտրատեցինք և ասեմ, որ շատ ափսոսում եմ, որ առաջինը դուք չեք կարող զգալ մեր թխվածքի բույրը և հետո ուշադրություն դարձրեք, թե ինչ փափուկ են ստացվել, ճիշտ է, ազնվամորին թխվելու ընթացքում միջել է մի փոքր հատակին էի, բայց դա համի վրա բացարձակ չի ազդում և ստացվել է այսպես անակնկալով, կարելի ասել, թխվածք և ինչ էի ասում ընթացքում, որ ես չեմ ուզում շաքարի փոշի ավելացնեմ վրեն, որովհետև շատ ենք այսպես անում, իսկ սա, երբ որ մեր շաքարավազը ջեռոցի մեջ հալվել է և այ կեղևը ստացվել է կարամելիզացված, ինչը շատ համեղ է, և հիմա նրա մասին, թե ինչպես մատուցել այս թխվածքը, կարող եք ուտել հենց այսպես, չեմ ասում թեյի հետ, որովհետև հիմա ամառ է, թեյի շատ չենք օգտագործում, սառը սուրճի հետ շատ համեղ է և կարող եք մատուցելիս վրան ավելացնել մի փոքր վանիլային պաղպաղակ, ինչը իմ կարծիքով այս թխվածքի մատուցելու և ուտելու ամենալավ տարբերակն է։ Եվ մի ուրախալի լուր ձեզ համար, եթե այս հոլովակը հավաքի 10,000 և ավելի դիտում, ամենահետաքրքիր մեկնաբանություն գրողին մենք կարակենք այս թխվածքը, իսկ դրա համար ամենակարևոր պայմանը նա է, որ դուք պետք է բաժանորդագրված լինեք խոհանոց.am YouTube-յան մեր ալիքին և վստահեցնում եմ, որ ես ձեզ համար, հատուկ ձեզ համար կթխեմ այս թխվածքը և մենք կարակենք։ Այսօր այսքանը, ձեզ հետ էր Աննան և ձեզ ասում եմ, հրաժեշտ եմ տալիս, ավելի ճիշտ հրաժեշտ եմ տալիս և հաջորդ անգամ, երբ որ հանդիպենք, անպայման նորից համով բան կպատրաստեմ։